Ընթացքում նախաքնությունը գտնվել է Շիրակի մարզի քնչական վարչության քնիչ Հրաջ Առաքելյանի վարույթում, ամբողջ նախաքնությունը ինքն է կատարել եւ ամբողջ նախաքնությունը խեղաթյուրված է, լղոզված է, քանի որ հարուցվել է քրեական օրենսգրքի 104-ի առաջին մասով քրեական գործ, մեղադրանք է առաջադրվել մեկ անձի, Արթուր Սաշայի Մարտիրոսյանին, մինչդեռ ըստ քրեական գործի նյութերի, ըստ փաստական հանգամանքների, առկա են փաստեր, որ հենց սկզբից եւ այդ հարուցված քրեական գործի մեղադրանքի ծավալը թերի է, քանի որ պետք է հարուցվել 104-ի երկրորդ մասով, որովհետեւ սպանությունը տեղի ունեցել խմբի կողմից։ Նախ նախաքննության մարմնում ասեմ, որ առաջին հերթին թաքցվել են իրեղեն ապացույցներ։ Կոնկրետ ինչ իրեղեն ապացույց է թաքցվել, ասեմ, դեպքի վայրում լրագրասեղանի շուրջ հավաքված անձանց կողմից, ովքեր հավաքվել են եւ վիճաբանություն եղել, հենց դեպքի վայրի լրագրասեղանի վրա փռված է եղել ռետինե ծածկոց, այդ ծածկոցի վրա եղել են արյան ինտենսիվ հետքեր, նշված ծածկոցը անհայտացել է դեպքի վայրից։ Մինչդեռ նշած ծածկոցի կողքին առկա են կոտրված բաժակ, ծխախոտի տուփեր, կոտրված ապակյա շշեր, այս ամենը ուղարկվել է հետազոտության, սակայն դրանից իրեղեն ապացույց սփռոցը չկա։ Այսքան ու Մարիան հետքերն են այդ սփռոցի վրա, ի՞նչն են թաքցնում։ Այսինքն կաստեղ մեկը Մարիան հետքը սփռոցի վրա, եթե մասնակիցներից որևիցե մեկի կողմից լիներ, բնականաբար չեմ կարծում, որ թաքցված լիներ։ Այսինքն կա էլ ինչու որ մեկը, ով մասնակցել է ու իր վերաբերյալ որևէ տեղեկություն խոչընդոտվել է եւ չեն ուսեցել արձանագրեն քրեական գործի մեջ։ Մինչ օրս անընդհատ պահանջել եմ այդ իրեղեն ապացույցը, անկախ քրեական գործի նյութերում առկա է դրա լուսանկարը։ Քնչական կոմիտեի տեղեկատվական կայքում դեպքի մասին երբ լուսաբանվել է, դարձյալ տրված է լուսանկարը։ Տվյալ պահին առեսօր տվյալ իրեղեն ապացույցը բացակայում է։ Բացի դրանից բացակայում են նաեւ կա հայտնաբերվել դեպքի վայրից կոճակ, հակուսներ են ուղարկվել փորձաքննության, չի պարզվել, թե կոճակում կոճակն է։ Այսինքն սա ևս խոսում է այն մասին, որ ստեղ եղել է էլի անձ, ու հակուստի կոճակը հայտնվել է դեպքի վայրում, առանց մասնակցության հնարավոր չէր որ դա հայտնվեր։ Դեպքի վայրում գտնվել է ևս մեկ անձ, Հովհաննես Թովչյան անունով մեկը, ով ներկա պահին մեղադրյալի մտերիմ ընկերն է եղել, Կոպչիկ Մականով անձի վերաբերյալ քննիչը որևէ տեղեկություններ չի հավաքել։ Ավելին, հավաքած տեղեկությունները դիտավորությամբ խեղաթյուրել է, ասեմ ինչի։ Կոպչիկի հակուսները երբին պահանջեցի, որ Հովհաննես Թովչյանը ըստ ինձ հասած տեղեկությունների գտնվել է դեպքի վայրում, իմ նշանակությունը բավարարեցի եւ խոսակեցին Կոպչիկի տոնը, տնից հայտնաբերեցին նրա հակուսները, անդրավարտիկը եւ վերնասկեստը, բաճկոնը։ Ես պահանջել էի նաև խուզարկելու նրա ավտոտնակը, տանկից ավտոտնակ։ Դատարանը որոշում էր կայացել բավարարելու խուզարկության որոշումը քննիչի եւ նշված էր այդ որոշման մեջ, որ խուզարկել բնակարանակից շինությունները, ավտոտնակը։ Սակայն խուզարկությունը կատարվել էր մենակ Կոպչիկի, Հովհաննես Թովչյանի ննջասենյակում, ու վերջինիս գեստապահարանից վերցվել էր անդրավարտիկը եւ բաճկոնը։ Ուղարկվել էր փորձաքննության։ Փորձաքննության արդյունքները ստանալիս քնիչը անգամ եկան ամփույթ է եղել ու անհետևողական, որ չի ուսումնասիրել, որ այս Հովհաննես Թովչյան անձի հակուսների մանրաթելերը առկա են Արտյոմ Տուժող, Արտյոմ Ադանարյանի հակուսների մանրաթելերի հետ են համընկնում, առկա են նրա հակուսների վրա, մեղադրյալ Արթուր Մարտիրոսյանի հակուսների հետ են համընկնում, գործով անցնող 8 վկաների հակուսների մանրաթելերի հետ են համընկնում, տեսեք ինչքան մարդու են կշփվել, 12 կտոր հակուսների հետ։ Ավելին, անդրավարտիկի մանրաթելերը հայտնվել են Արտյոմ Ադանալյանի բլուզկայի սվիտերի մանրաթելերի վրա, ինչը նշանակում է եւ ըստ դատամանրաթելային փոփոխության եզրակացության ապացուցված է, որ այսինքն պատասխանել է քննիչի հարցին, թե ինչպիսի պայմաններում կարող են այդ մանրաթելերը առաջանալ հակուսների վրա, փորձագետը ասել է անմիջական փոխադարձ շփման հետևանքով, ինչը ապացուցում է, որ քննիչը նախապես գիտեցել է, որ այս անձը մասնակցել է վկաների տեղեկությունների իմացա հետագայում, որ այո, ես ճիշտ եմ, այս անձի լուսանկարը, Հովհաննես Թովչյանի լուսանկարը, ով Գյումրի տեքստիլ թաղամասի բնակիչ է, մեր թաղում է ապրում ու նաև Արթուր Մարտիրոսյանի թաղում մեղադրյալ, նրա նկարը ճանաչման են ներկայացել վկաներին, սակայն հետագայում այս հանգամանքը դուրս է բերվել։ Գործով ասող 13 վկաներից ընդամենը 2-ին են ցույց տվել այս անձի լուսանկարը, որոնք իսկապես չէին էլ ճանաչի իրան, ես գիտեմ, որ իրանք չէին ճանաչի, մնացած վկաներին ցույց չեն տվել այս անձի լուսանկարը, այսինքն ցուցմունքներով, հարցաքննված անձանց ցուցմունքներով երևում է այդ հանգամանքը։
Կոնկրետ այս անձի վերաբերյալ քննիչը սեկ թամակարգով հարցում է արել, ցեվական հիմքեր է ստեղծում պատրանք, որի փոր ինքը փորձում է հայտնաբերել Հովհաննես Թոփչյան անձին ու չի կարողանում հայտնաբերել։ Բազմաթիվ արձանագրություններ հետաքննության մարմինից կատարվել են, այցելել են բնակարան, չեն հայտնաբերել, մորն են հարցաքննել, մայրն է ոչ իրականության համապատասխան տեղեկություններ տրամադրել եւ սեկ թամակարգով էլ տեղեկություններ է ստացել քննիչը, որ Հովհաննես Թոփչյան անձը գտնվում է Հայաստանի Հանրապետության սահմաններում, սակայն ըստ քննիչի չեն կարողանում նրան հայտնաբերել։ Հետագայում գործնյութեր ուսումնասիրելիս պարզվեց, որ քննիչը սխալ անձնագրային տվյալներով ոստիկանության տեղեկատվական կենտրոնական համակարգին այլ անձնագրային տվյալներով հարցում է կատարել Հովհաննես Թոփչյանի Հայաստանում գտնվել չգտնվելու մասին, ու եկել է բնականաբար սխալ տեղեկատվություն, որ նման անձնագրային տվյալներով անձը Հայաստանի սահմաններից դուրս չի եկել։ Հետագայում իր պարտեն նախաքննությունը ավարտին էր մոտենում, ես անդադ պահանջում եմ ի վերջո, որ Հայաստանում է հնարավոր չի գտնել այդ մարդուն, ի՞նչն է պատճառը, որ չկա, չի կարողանում գտնել։ Հետագայում արդեն չգիտես ինչի ստրտված իրական ազգային տվյալներով հարցում էին արել, քանի որ արդեն նախաքննությունը ավարտվում էր, այս անձին անգամ վկա չէին ներգրավել, այսինքն համար էր այս մարդը առանձնապես դուրս էին հանել քրեական գործի նյութերից որպես մասնակից, որպես վկա։ Իրական ազգային տվյալներով հարցում էին արել եւ պարզվել, որ դեպքից 200 հանց ինքահատել է սահման Հայաստանի Հանրապետության Զվարթնոց օդանավակայանից, այսինքն այս մարդը փախուստի է դիմել, չկա այս մարդը։ Դիտավորությամբ չեն էլ ուզում փաստորեն այս մարդուն հայտնաբերել։